Տերօրթնից դե ես կարող եք նստել։ Այսօր խոսելու ենք Սուրբ Փոքու մասին։ Այսօր խոսելու ենք Սուրբ Փոքու մասին, որը եթե վ շատ ժամանակ ասում ենք հայրը ворթին եւ Սուրբ Փոքին պատկերացումը չունենք։ Սուրբ երորդության մասին։ Ուզում եմ որ մենք հասկանանք ու գիտակցենք ով ա Սուրբ Փոքին։ ԻՇԿԱՆՈՎ ԷՆՔ ՄԵՆՔ ՃԱՆԱՆЧՈՒՄ Սուրբ ոգուն։ ԻՇԿԱՆՈՎ Աստվածաշունչը ներկայացնում Սուրբ ոգուն։ ՄԵՍ ՊԵՏՔ Է ՃԱՆԱՆЧԵԼ Աստվածության երրորդ անձին։ Ամեն։ Դրա համար ուզում եմ որ քո աշխադրությունը կենտրոնացնես Աստծո վրա։ Ուզում եմ որ դու հասկանաս Աստծո խոսքը։ Ուզում եմ որ դու մտիկից ճանաչես Քրիստոսին։ Գիտես։ Կուրիկներից մեկի տանն էի ասաց ինչ որ մեկը ասել է լեզուներով խոսալու համար ու հետո ես գնացի տուն ու աղոթք եի անում այդ մարդու համար ու մի բան հասկացա ո՞նց մեկը կարա ներկայացնի Աստծուն, եթե ինքը չի հանդիպե ո՞նց կարա մեկը ներկայացնի Աստծուն, եթե ինքը չի ճանաչում նրան գիտես այսօր ակկրաս դրա մասին են խոսալու ու ոսում եմ որ քո սիրտը բաց լինի Երբ որ Աստվածաշնչի առաջի էջերը բացում ես, հանդիպում ես Տիրոջ հոգին։ Ասումա Տիրոջ հոգին սավառնում է ջրերի վրայով։ Առաջի բանը, որ մենք հանդիպում ենք Աստվածաշնչի մեջ, դա Տիրոջ հոգին է։ Առաջես Հովանեսի մեջ, ասումա 3-ն են, որ վկայում են հայրը ворթին եւ Սուրբ հոգին։ Երեքնեն ես խոսել եմ անցյալում որ երբ որ Սուրբ ոգին գա իր անձիցը չի խոսի մենք շատ ժամանակ տեսնում ենք գործ քարակղելոցի մեջ որ ասումա Սուրբ ոգին ասեց Սուրբ ոգին արքելեց Կորինթացիների գրքի մեջ կարդում ենք որ երբ որ Սուրբ ոգին եկավ բարქმներ կտա Լեզուներով խոսալը Սուրբ Փոքին չի։ Դա պարկեմներից մեկն է։ Ամեն մեկս մի տաղանդ ունենք։ Երբ որ Սուրբ Փոքին գալիս է, մեզ տաղաներով լսնում է։ Գրված է 9 պարկեվի մասին։ Լեզուներով խոսալ՝ թարգմանել, մարգարեություն, հրաշքներ, գիտության խոսք, իմաստության խոսք, հավատք, Սուրբ Փոքովը։ Գիտես Եբոր Սուրբ Օհքին գալիս է՝ դու հանդիպում ես ունենում իր հետ փոխվում ակո կյանքը փոխվում ակո կյանքը շատ կարևոր է որ մենք հասկանանք ու գիտակցենք ու աղոթենք աղոթք անելուց կարդալուց առաջ որ Աստծո Օհքին մեզ բացի Հիսուս Քրիստոս է այսպես ասած Եբոր նա գա ինք իրանից չի խոսի ինձանից կվերցնի կտա ձեզ Երբ որ Սուրբ Օքին գալիս է, ինչ որ անհասկանալի բաներ չի խոսում, որ էստեղ գրված չի։ Խոսվում է այն ամենը, ինչ որ էստեղ գրված է։ Թե չէ մորմոնները ษฐակը գգա, թե չէ ինչ որ անհասկանալի սմունքներ կգան, այն ինչ որ էստեղ գրված չի Սուրբ Օքին չի խոսում, Աստված չի խոսում։ Մեր մերը այստեղ մի հատ ռուս մարդ դուռը բացեց ու ներս մտավ ասաց դու գիտե՞ք որ աստված 3-ը չի ասի ի՞նչ ես ուզում ասես Ինչ կբացատրես երբ որ Հիսուսը ջրով մկրտվում էր երկինքը բացվեց երկնքից ձայն լսեց Հայր աստված ասեց սա իմ սիրելի որդին, որին ես հավանել եմ։ Նրան հետ եvek։ Մարդու վկայությունը լավ է, բայց աստծուն ավելի լավ է։ Մենք տեսանք որդուն ջրի մեջ։ Սուրբ ոքին աղավնի չի, աղավնու տեսքով իջավ իր վրա։ ասում են բացատրի ինձ Մենք երեքին միառ ժամանակ իրար հետ տեսանք։ លրաց պապանցվեց։ Այս դեռ أنت է հիշում ես, չե։ Գides։ Եթե դու գides Աստծո խոսքը, եթե Աստծո հոգին բնակվում ա քո մեջ, քեስ չի լինի խապել, քեስ չի լինի շեղա։ Միա տարօրինակ բան։ Երբ որ Հիսուս Քրիստոսը անապատ տարվելով Սուրբ ոգու ձեռովը փորձվելու Սատանայից գիտե՞ք Սատանան ո՞նց էր խոսում իր հետ խոսքով։ Բայց հոգին ուրիշ էր։ Տիրոջ հոգուս չէր խոսում, Տիրոջ ֆարքի համար չէր խոսում։ Ու Հիսուս ասեց. «Ետ իս գնար Սատանա»։ Գիտես, երբ որ Տիրոջ հոգով լցված կլնես, այս ժամանակ ֆարշը կհասկանաս։ Ուզում եմ գիտակցենք ու հասկանանք։ Մենք ունենք հաղորդություն Աստծո խոսքի հետ։ Դա լավ է։ Դա պետք է։ Դա արժեշտություն է։ Բայց մի բան կասեմ, որ քեզ կզարմացնի, ասма՝ Գիրը սպանում է հոգին կենթանացնում։ Այս գիրը առանց Աստծո հոգու սպանում է այսօր շատ քրիստոնյաներ կարاستեսնես որ ես գիրը վերծրած իրար մορթում են ուր մնաց հոգին ուր մնաց այն հոգին որ կոչվում ասեր ուր մնաց համբերությունը երկայնամտությունը ուր մնաց այն քաղցրությունը երբեմն մարգանց դժողք են կուղարկում դժող առանց սրտացավությամբ Որ մնաց ոսцо հոգին։ Այդ հոգին Հիսուս Քրիստոսի վրա է։ Ոս մեր հայրերի սրանց, որ եթե վ չեն հասկանում, ի՞նչ են անում։ Գիտես, ես ուզում եմ, վեվ, որ քո կարթաս դիմես այդ հոգուն, որ կոչվում ասեր։ Իրա հոգով կարթաս, իրա գրած խոսքերը, որտեվս գրքի հեղինակը Սուրբ հոգիննա։ Առանց իրա չես հասկանա ինչա ինքը ուզում քեզ հայտնել։ Այստեղ քո ամեն հարցերի պատասխանը կա։ Եթե դու իրա այդ ունես փոխհարաբերություն, եթե դու իրան ճանաչում ես, այսօր մի քաղաքական գործիչի մասին կարող ենք խոսել, ճանաչում ենք, բայց արդյոք ճանաչում ենք նրան։ Ճանաչում ենք միգուցե այնպես ինչպես լուրերն են իրան ներկայացրել։ Բայց մենք անձամբ իրանք չենք ճանաչում։ Չունենք այդ մարդու այդ փոխաբերություն։ Նույն էլ ասում ճանաչում ենք միգուցե այնպես ինչպես մեզ ներկայացրել են։ Ոó ինքը ջղամ պապիկա փայտով սպիտակ շորերով որ քես ծեցումա։ Միգուցե ժամանակն է հասել իր այդ հանդիպման։ Գիտես, ես մտածում եմ, ասում եմ, ի՞նչ հետաքրքիր է։ Երբ որ Քրիստոսը խաչվեց, բոլոր աշակերտները իրանց ձեռները թոթապեցին։ Լավ մարդեր, ափսոս։ Մենք մտածում էինք, թե മിഷաներ։ Մեկ ասեց, ես գնում եմ ձուկ բռնելու մյուսներն ասին, «Սպասի, մենք էլ ենք գալի, վերադառնում են առաչվա իրանց կյանքին»։ Մյուսները ասեցին, «Գնանք մեր տուն, մենք Էմաոս են գնում»։ Մյուսներն լասին, էլ ասին, «Մենք էլ մտածենք» Ինչ ենք անում մինչև այդ 3 տարիի ዙր миսիայի այդ ժամանակ անցկացրեցինք ու իզուր էր։ Այսօր մի գուցե մեզանի չա տերնը ասում են, «Այսքան տարի նվիրեցի իմ կյանքը աստուն իզուր էր»։ Ես չգիտեմ ոք իրավիճակ ու ոք կյանքը։ Բայց մի բան գիտեմ, երբ որ Հիսուս եկավ սաղին 1 տեղ հավաքեց Ով որտեղ գնում էր ամեն մեկին ճանապարից բռնեց, ասեց. «Թողեք ձեր գործերը, թողեք ձեր բիզնեսը, թողեք ձեր տուն գնալու ճանապարը հետ դարձեք։ Ես հարություն եմ առը»։ Իրան հարություն տվողն էր Սուրբ ոքի։ Ու երբ որ սաղին այսպես հավաքեց մեկտեղ, ոնց որ այսօր մենք հավաքված ենք, ասեց. «Չծվրվեք, մնացեք» շատ ժամանակ կար ժամանակ հետո տիրոջ հոգին ձեր վրա կգա գիտես վերնատանը նստած վախեցած էին որ հանգարց իրանց ոչ մեկ չտեսնի չբռնի ու իրանց էլ չխաչի հիսուսիպես մեկ էլ հանգարց այդ մարկանց վրա երկընկից ցայլսվեց topfest տիրոջ հոգին կրակի լեզուններ բաժանվեց Ուեն վախկոտ մարքանց կյանքերը փոխվեց ու ավետարանը բերին հասցրին Եկատերինբուրգ։ Իայ քեզ բան։ Վախկոտ գառից դառան առյոց։ Մահից էլ չեն վախենում։ Ավետարանը խոսելուց չեն վախենում։ Իրենց վառում էին հրաπαրակներում իրենք չեն վախենում։ Իրենցով կերակրում էին առյոցներին իրենք չեն վախենում։ Իրանց մορթում էին ու սողոցում էին, իրանք չ էին вахենում։ Որովհետև հանդիպել էին մեկին, որը չգիտեր вахը ինչ բան է։ Նրանունն է Սուրբ ոքի։ Աստուծո, կատարյալ ցիրո մեջ вах չկա։ Եթե вахում ենք, ուրեմն մեր կյանքում մեղ կա։ вахենք մենք, որ դժոխքը գնանք։ Եթե вахում ենք, ուրեմն մենք կատարյալ չենք ցիրո մեջ։ Դրա համար ուզում եմ որ դիտակցես ու հասկանաս ով է այդ սուրբ ոքին որ այդ վախկոտների սարկում առյուծներ։ Մի անգամ մի Եհովայի վկայ էդ խոսելուց ասում էր՝ չկա սուրբ ոքի։ Դա զորությունն է։ ասում եմ ի՞նչ է դա քրկիր զորությունն է որ սովորացնում է կրթում է բժշկում է առաջնորդում է ամեն բան անում է։ Ու գրված է ոնց որ ինքը ուզում է այդպես անում ինքունի կամք։ Ու այդ ժամանակ Աստված իմ հետ խոսեց ու ես ասեցի. Ես քեզ ուզում եմ հարց տամ։ Կը պատասխանես ինձ։ Աստված սուրբ ստի է։ Ստիհարկ է սուրբը։ Ի՞նչ էս կարթացե, ի՞նչա։ Գրված է սուրբ է, սուրբ է, սուրբ Եհովան։ Սին շլավա որ դուքի տես Աստվածը շրջի իսկ ասես աստված մարմինն է թե հոգիա չէ աստված հոգիա որտեւ գրված է աստված հոգիա նրան պաշտողները պետքա պաշտեն հոգով եւ ճշմարտությունով ասի քո ասելով աստված սուրբա ո աստված հոգիա ասում եի հարկե ասում եմ աստված սուրբա ո աստված հոգիա ասում եի հարկե աստված սուրբ Հոգիա, իհարկե, ոչ։ Պاسմա մայսինքս։ Ես, ես պետք է մտածեմ։ Երբեմն մեր միտքը մեզ հակառակվում է։ Երբեմն մեր գաղափարը մեզ հակառակվում է, որ մենք չճանաչենք ճշմարտությունը։ Գիտես, լավ է, եթե վերստին ծնված ես։ Լավ է, եթե Աննարինը քո համար աննարինա։ Դու չես մտածում, էս աննարինը ո՞նց եղավ։ Այսօր մի քիչ խոսալու ենք։ Մարդիկ ուզում են հասկանան, այս ո՞նց է լինում, որ մենք լեզուներով ենք աղաթում։ Այս բացատրելու է ո՞նց է լինում։ Ես այդ մարքանց հարց ունեմ, իրանք կարան են ինձ բացատրեն, ծովը ո՞նց բացվեց։ Կարմիր ծովը բացվեց։ Գիտական փաստ է։ 3 միլիոն մարդ ծովի մեջով անցավ ու նոր փակվեց тайմեր կար դրած վերև։ Դա ճիկներով էր աշխատում։ Հենց հրաներ անցան, պրծան փակվավ։ Բացա դրեք։ Շատ կարևոր է որ մեր այսքան ուղեղով ուզում ենք հասկանանք անսահման աստծուն։ Ես մտածում եմ, մեր այսքան ուղեղով մենք սկի օվկիանոսը, որ մեր ոտերի տակա չենք ուսումնասիրե։ Էլուր մնաց տեսերքը, էլուր մնաց Աստված, որ այդ ամենըបាន ստեղծել է։ Այստեղ կա այնքան, իշքան մեզ պետքա։ Ինձ ու քեզ փրկվելու դժողք չգնալու, ուրիշներին էլ դժողքից ազատելու համար։ Գիտես Հիսուսը SPC բաներ ասաց։ Ինչև Հիսուսի խաչվելը Սուրբ ոքին ոչ մեկի մեջ չեր բնակվում։ Հիսուս ասաց. հետա քրկիր խոսքեր։ Ահա։ Շոկեծի ժողովուրդ, արդեն մեր մոտ ամառը։ Հովանես 7:38-ը։ Ինչ հավատացողը, ինչպես գիգնի ասում, նրա փորից կենթանի ջրեր կբխի։ Ասմայևս ça ասեց Սուրբոք հո համար, որովհետև դեռ Սուրբոքին տրված չէր։ Գիտես, Մարկարեները Մարկարյանում էին, նրանց վրա կար Սուրբոքի, բայց ներսում չէր Սուրբոքին, ոնց որ այսօր կոմոդա։ Եփոր հիշիב հանդիպեցիր Աստուն, ինչ վերապրում ուներ։ Ինչ ուրախություն կար քո ներսում, ինչ խաղաղություն կար քո ներսում, երբ որ դու հանդիպեցիր Սուրբ Փոխուն։ Աստուն, իսկ դու հիշում ես ո՞նց էիր դու մկրտվես Սուրբ Փոխով։ Հիշում ես ո՞նց էիր դու խոսում լեզուներով։ Հետո դարավ հասարակ, սովորական, եւ արդեն souverain։ Ամենուր ծովը բացվում է, գնում եմ գործի, ամենուր ծովը փակվում է, գալիս եմ տուն։ Հասարակ բանը ինչա որ ծովա էլի կարմիր ծովա, բացվա, փակվա, բացվա, փակվա։ Մի ժամանակ ինչ որ հրաշքները դառնում են սովորական։ Գիտե՞ք ինչ եղավ։ Կոմունիզմը ասեց մենք աֆրիկան կսարքեն կոմունիստական երկիր։ Ու հենան գնացին Աֆրիկա։ Hey, աֆրիկացիներ, մի հատ էստեղ եկեք, մենք ձեզի բանն ենք ասելու։ Աստված գոյություն ունի։ Աֆրիկացիները գիտե՞ք ինչ արեցին։ Սկսեցին ծիծաղալ։ Հա, իննել էս խելոքներին, նայեք։ Մենք ամեն օր շփվում ենք իր այդ ո՞նց գոյություն ունի միգուցե դեվերյը է թիշփում, բայց արդեն շփվում էին դեր բնական ուժերի ու զորությունների հետ։ Կոմունիզմը չկարացավ մտնի, որովհետև մարդիկ կապուն էին հոգևոր աշխարհի հետ։ Այսօր եթե մենք կապ չունենանք Աստծո հետ, մեզ շատ հեշտ է խապելը։ Եթե այսօր մենք Աստծո հոգով չվարվենք, մեզանից կենթանի ջրեր չի գնա։ Մեր շուրջ բոլորը դժող կգնան։ Ամեն։ Արդեն վախի ժամանակներ անցելա, ժամանակները անցել է։ Էկել է ավետարանը քարոզելու ժամանակները։ Էկել է մարգանց ֆրկելու ժամանակները։ Հերիքա մտածենք մեր մասին կամ էլ 2 կոպեկի մասին։ Արդեն աշխատի է 2 կոպեկը, 12 կոպեկ աշխատի։ Բայց մտածի հարևանի ֆրկության մասին նույնպես։ Հետաքրիք բան ասեց, ձեր փորից կենթանի ջրեր կհը Հոսի Հովանեսի 14-ի 10-ից խոսքը Եվ ես հորը կաղաչեմ եւ ուրիշ մխիթարիչ կտա ձեզ որ մնա ձեզ այդ հավիտյան ասում եմ ուրիշ մեկն է գալու երբ որ ես գնամ հետ չհոգ մի արեք որ ես գնում եմ հոր մոտ ձեզ անտեր չեմ թողել դուք մենակ չեք մնալու ուրիշ մեկը ձեզ հետ է ալինելու հասկանում եք դեզեր կստեղծած Աստվածը ինձ ու քեզ ստեղծած Աստվածը երեկ դնային խմբակում եմ ասում Էդ ո՞նց եղավ մոլորակները ਤੇ երկը ամեն բան այսպես ստեղծվեց ո՞նց որ կա։ Դուք պատկերացնում եք արեւը մի քիչ մոտիկ լիներ երկրագնդին։ Գիտնականներն ասում են երկրագնդի վրա կյանք չէլ լինի։ Պատկերացնում եք մի քիչ հերո լիներ։ Նորից կյանք չեր լինի։ Էդ ո՞նց եղավ, այդ ձեւ մանդրակիրքիտ ամեն ինչ իրա տեղում է։ Էդ ո՞նց եղավ ո՞ր ուղեղը, այդ ձեւ mersirt է, ձեւ merchկեք է, ձեւ, ձև Իտ ոնց եղավ ջուրը, օդը, ուտելիքը, ամեն բան եղավ այնպես ոնց որ կա։ Ուզում եմ հասկանանք որ մենք չենք կարա այսքան գաղափարով հասկանանք աստծո։ Նրան պետք է հավատքով մոտենալ, ոչ թե հասկացողությամբ։ Եթե հավատք չկա, ո՞մա պետք է հասկացողությունը։ Այսօր էս աշխարհը ասում տեսնեմ կհավատամ աստվածել ասում հավատակը տեսնես սա յածու սու principa չես հավատա եթե տեսնես շատերը տեսան ու չհավատացին այս հինգը տարվա մեջ ինչքան մարդ այսքան ինչքան նստած է կեսքանը չկա ու այդ ամեն մեկի կյանքում լիքը հրաշներ կա դուք գիտեք ել ու ռուսկից բռնած էլ ինչ ասես վերացավ մարգած կյանքերի մեջ որտեղ են իրանք Ես որը կաղաչեմ ուրիշ մխիթարիչ կտա ձեզ, որ մնա ձեզ այդ հավիտեան ճշմարտության հոգին, որին աշխարհը կարող չէ ընդունել, եւ ոչ տեսնում է նրան, եւ ոչ էլ ճանաչում նրան, բայց դուք նրան ճանաչում եք, որովհետեւ ձեզ մոտ է եւ ձեզ հետ կլինի։ Ձեզ որբ չեմ թողի։ Կա ճշմարտության հոգին, որ մարդիկ չունեն ճշմարտության հոգին։ Հենց այդ նույն Սուրբ ոգին դրա համար է չեն ճանաչում ճշմարտությունը Հիսուսն ասաց. ես եմ ճշմարտությունը երբ որ Սուրբ ոգին գա ինձանից կվերսնի եւ ձեզ կտա։ Այսօր մարդիկ չունեն ճշմարտության ոգին, այսօր աշխարհը չի ճանաչում ճշմարտությունը։ Դե ի՞նչ է, ես իմ օմը վառել եմ հերիքա։ Բախի խաշ չհանեցիք։ Խաչալին ունենք մեր սրտի մեջ։ Ելչենք ու զում խաչանենք Եթե մուսուլմանների մեջ ելեմ քահանեմ որ իմանա ես իրանց նման չեմ ես ունեմ կենթանի Քրիստոս Կյանքդ պետք է փոխվի ես խոսքով ու ծիրոջ հոգով եթե չկա ամեն բանի զույը ու զումես մոմարի ու զումես խաչանի ու զումես արիստեղ նստի գիշերցերեք եթե կյանքդ չի փոխում ես խոսքը իզուրը Ուրեմ դու ճիշտ հանդիպեիրն Առաքյալները երբ որ հանդիպեցին, տեղները նստած չմնացին։ Ավետարանը բերեցին Հայաստան, թեկուզ կաշիները տիքանեցին, բայց բերեցին։ Մեկ ավետարանը հասցնելու համար 13 տարի հորում նստեց խոր վիրաբի։ Ինչա մի օր կամնի ու ավետարանը քարոզի ազգին։ Այսօր ինչ գինենք վճարում ավետարանը քարոզելու համար։ Իրանց կանքը բոլորը տվեցին մենակ մեկ ակսորվեց անմարտա բնակ կղզի։ Էնըլ մեզ պետք էր հaitնության ղիրքը գրելու համար։ Ինչ գինենք վճարում մեր հարազատների փրկության համար։ Ինչքան են կանգնում աղօթքի այն հոգու հետ, որ ստեղծեց երկինքն ու երկիրը։ Որ աննարին ոչ մի բան չկա իրամար։ Ինչքան են դրամադրում իր այդ փոխհարաբերության Ես ֆորմատներս փոշա մտնում։ Հո, ում զանգենք, ում ասենք։ Լսի, դեզեր կստեղծող Աստվածը քո՞ հետ է։ կոյետա, Կարմիր ծովը բացող Աստվածը քո՞ ներսում ա։ Հիսուսին մերելներից հարություն տվող զորությունը քո՞ ներսում ա, ու պակաս չի, քան Հիսուսի վրայ։ Այստեղ է, ես, թե այստեղ չես։ Հիսուս անթադ բերում էր դրան, անթադ բերում էր դրան։ Գործ քարակելոց 1:5-ում ասում啊, որովհետև Հովանեսը իրավի ջրով մկրտեց, բայց դուք Սուրբ Հոգով մկրտվեցիք։ Կը մկրտվեք, ոչ թե սրանից հետո շատ օրեր։ Անթադ ասում էր՝ «Սпасեք Սուրբ Հոգուն, սпасեք, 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 սпасեք»։ Սավուղը չսпасեց։ Մենք էլ չենք սпасում, անհամբեր ենք։ Մանավանդ այս վերջի ժամանակները ամեն ինչ արագ պտիլնի։ Մուտքը բroad արակ պտիլնի, էսի արակ լնի, արակ լնի։ Դես էլ եկ որ մեր պապիկները ինչքան էին ապրում։ Ատամները չեր փչանում, մազերները չեր թափում, որտեւ տեղը տեղին ճաշ էին եփում ու ուտում էին։ Հիմա ցախ պիտի McDonald's լնի կամ hamburger voting-ի վրա ամեն ինչ լնի։ Աստոմոթ արակ չի լնում։ Ցախըս ուզում ենք արակ հարստանանք, ցախըս ուզում ենք արակ լնի ամեն ինչ, բայց չենք ուզում կանքներս արագ անցնի։ Միակ բանն է այս ցավոք սրտի անցնում ժամանակը քիչ է պետք փորձենք փորձենք ժամանակի մեջ աստծո հոգուն տեղավորենք որի դեպ ինքը ժամանակից դուրս է մեր ժամանակը われています բայց Հիսուսը մեզ ասում էր որ ጢրոջ հոգին գալու է Հիսուսը մեզ ասում էր սпасեք իրան սпасեք իրան եթ որ ինքը գալիս է մեր կյանքը փոխվում է Որի չէ վճի փոխվում մեր կյանքը։ Ուչերորդ խոսքը գործ կառակելեցի ասում է, բայց դուք զորություն կառնեք, եթե որ հոգին ձեր վրա կգա։ Գիտեք ինչի համար զորություն կառնեք։ Եվ ին վկաները կլինեք Երուսաղեմում, եւ բոլոր Հրեաստանումը, եւ Սամարիայումը, եւ ոչ էլ երկրի ծայրը, ոչ էլ Եկատերինբուրգ կհասնեք, Վենկոմ քետակ։ Ին վկաները կլինեք Ուա՜: Պաստորը երբ որ Սուրբ ոգին գալիս է, մի նպատակի համար է գալի, որ մենք ճանանչենք Աստուն Հիսուս Քրիստոսին եւ ես աշխարին ներկայացնենք Քրիստոսին, վկայենք Քրիստոսի մասին։ Գիտեք վկանովա։ Երբ որ մի դեպքա պատահում, ու այնտեղ ինչ որ մեկը լինում ա, որ տեսնում ա այդ դեպքը։ Հիսուսը խաչվելա 2000 տարի առաջ, բայց մենք վկաներն ենք։ Ո՞նց կարա տենց լինի որիтеп դու կարաս վերապրես իրան, որիтеп դու կարաս հանդիպես իրան, որիтеп դու կարաս տեսնես իրան։ Գրված է այս աշխարհը չի ճանաչում ճշմարտության հոգին։ Իս ի՞նչ են ասում, որ։ Իս ի՞նչ են անում, որ։ Ես անցած անգամ խոսում էի կարածության հիմարության մասին, հա։ Աստված ətens որոշեց փրկի իրա ժողովրդին։ Դրա համար ուզում եմ որ հասկանան ու գիտակցեն, որ մենք Սուրբ Հոգով չենք մկրտում ուրիշին զարմանալու զարմացնելու մենք մկրտվում ենք նրան համարձակության վկայելու համար որ զորությունները մեր մեջից դուրս գա փոխի մեր դիմացինի կանքը միգուցե ճշգրիտության կարիք ունի միգուցե իմաստության կարիք ունի միգուցե աստծո խոսքի կարիք ունի դա ընեն տեսնում ե<li>լինում են մարդիկ որ չեն գալի Երբ որ Մարկանց Ավետարանըս խոսում դուэл չի սպասում մեկ էլ հոպ հังար աստված քո էդ խոսում ասելով այդ մարդու ռոբլեմը։ Նու առաչի անգամ է իրան տեսել դու չգիտես իրա կյանքը։ Ուզում ես տեսնել հրաշքներ, ուզում ես տեսնել զորություններ, սկսի Ավետարանը քարոզել։ Ու կտեսնես թե աստված ոնց է քեզ օգտագործելու ու քեզանով փոխելու ուրիշների կյանքը։ Սրան մեջ կա զորություն փոխելու մեր կյանքը ուրիշների կյանքը։ Այս գիրքը չի թուլացի։ Այս գիրքը կենթանի գիրք է։ Նրա մըջկա կենթանի Սուրբ Հոգի, որ ինքն ամեն ժամանակ կենթանի է, գրված է մինչև աշխարի վերջը։ Դու էստեղ ես։ Ասա ինձ ասում։ Բայց եպ կստանանք այդ զորությունը։ Ես էլ եմ ուզում այդ ընձ զորություն ունենամ։ Ես էլ եմ ուզում այդ ընձ լծվաս լինեմ ոնց որ Պետրոսը։ Պետրոսին գիտե՞ք ինչ էին անում։ Ինքան զիգալիա, բայց փաստա։ Ես չփայմեցի մի քիչ Թաշկինակներ ելեի։ Ինձ Թաշկինակներ էր կախած, ամենտեղից Թաշկինակներ էր կախած։ Պատկերացնու՞մ եք, ասես մենք ինոների մեջ ենք տենում են ռազմաճիգները, սնայպերները, ասա ասենց ինչ որ բմբուլների պես Պետրոսի վրա ասա Թաշկինակներ էր։ Մարտի գալսային էլ չեն խոսում։ Մենակ հաստեին Պետրոսին մի հատ Թաշկինակ կանանային քաշեին։ Տանում էին, դնում էին անթամալույսների վրա կա� նրանք հայլում էին առանց դնում էին դիվահարների վրա նրանք բժշկում էին հետին զորություն կար թաշկինակների վրա որ դնում էին պետրոսի վրա ո՞վ է այդ զորությունը դրա միջոցով արցակում այսօր այդ թաշկինակները կարող այստեղից մի հատ ազատ խոսք լինի դիմացինիդ կյանքում որ ազատագրվի տունտունիկ խաղալու ժամանակը վերջացել է եկել է ռեալ իրական աստոյ աստո այդ հանդիպման ժամանակները Եկել հրեալ աստուն цаրավ լինելու ժամանակները։ Այստեղ էս։ ես? Տեսնենք, իե պեղավ այդ բանը։ Գործ քարակելոց 2-ի 1։ Երբ որ Պենտեկոսների օրերը լրացան, ամենք միաբան մեկտեղ էին։ Այստեղ էլ միաբան նստած ենք։ Ու չգիտենք հաջորդ վարքանին ինչ կլինի այստեղ։ Եվ հանկարծ երկընքից մի հնչուն եղավ։ Սաստիկ փող քամուպես եւ լծրեց բոլոր տունը ուր նստած էին եւ երևաց նրանց բաժանված լեզուներ ինչպես կրակից եւ նստած նրանց ամեն մեկի վրա եւ ամեն քը սուրբ հոգով լծվեցան առաչի անգամ ենք տեսնում որ սուրբ հոգով լծվեցան եւ սկսեցին ուրիշ լեզուներ խոսել ինչպես հոգին նրանց խոսելը տալիս ուրիշ լեզուներ սկսեցին խոսալ Կարոկ պատկերացնեք։ Փորցեք պատկերացնեք։ Փորցեք ձեր ֆանտազիան աշխատացնեք, հա։ Փորցեք տեղափոխվեք այնտեղ։ Մի լեզվով են խոսում, որ իրանք չգիտեին։ Ուրիշ լեզուներով սկսեցին խոսել, տարբեր լեզուներով սկսեցին խոսել։ Գրված է, որ այնտեղ շատ տարբեր ազգերից, աստվածավաղ մարդիկ էին, ու ամեն մեկը լսում էին, թե իրանց լեզվով է խոսում։ Եթե մեկը խոսում է մի լեզվով, բդի խոսա։ Այդ ոնց եղավ, անտեղ 10-ից ավել ազգերա թվարկում ու բոլորը հասկանում էին իրանց լեզվով։ Գիտես, ինքը խոսում էր մի լեզվով, լեզուների թարգմանության парկերը գործեց այդ մարքանց կյանքում եւ հանկարծ նրանք սկսեցին հասկանալ իրանց լեզվով։ Աստոմոց չկա նարին բան։ ով ա ուզում ģեր բնականը մի քանիսը ուզում ենք ով ա ուզում միանգամից մտնի այս բնական կյանքից ģեր բնական կյանքի մեջ արդեն շատացավ ձեռները հիմա մենք սաղս ուզում ենք գնանք երկենք այնտեղ որտեղ Հիսուսն ճիշտ ասես գնում եմ ձեր համար տեղ պատրաստեմ գալու եմ ձեր հետեւից menk eleng linel undeq vortegh հիմա ով ա ուզում վեր ապրի այնտեղի հիսուսի երկնային ներկայությունը Երևի թե բոլորս հա 90%-ը բարձացրեց Հիմա մենք ունենք այդ երկնային լեզուն, երբ որ մենք լեզուներով սկսում ենք աղոթել, դա բնական լեզու չի, դա ոչ հայերենն է, ոչ ռուսերենն է, ոչ էլ անգլերենն է, անգամ գիտայស្կի չի։ Դու մտնում ես ģերբնական բնագավառի մեջ Ինչն է քեզ խանգարում աղոթես լեզուներով։ Ինչն է քեզ խանգարում մտնես միանգամից Ձեր բնականի մեջ։ Երբ որ մենք մկրտվել էինք, դիշեր ծերեք աղոթում ենք, ուզում ենք հասկանենք, ես ի՞նչ են աղոթում։ Ուզում ենք հասկանան, տեսնես ի՞նչի մասին են աղոթում։ Հետո ինչ որ սովորական դարավ, մենք կարանք օրը անցնիս κι չ աղոթենք էլ այդ լեզուներով։ Մենք չհասկացանք, ի՞նչ ձերբերինք ու ի՞նչ կորցերինք։ Աստոգոս կասեմ, միտքն եծեք ծիրոջ հոգուն, որով կնքվելիք փրկության օրվա համար։ Դա կնիք է Աստոգոգմից ինձ վրա, որ մենք իրանն ենք։ Այս աղաշխարը որ վախեցած է 666-ից, դու ուրիշ կնիք ունես, դու մի վախեցի այդ 666-ից, որտեպ գրված է ուն վրա ծիրոջ կնիքը չկան, նրանց վրա դրեցին 666-ը։ Եթե դու ծիրոջ կնիք ունես, բախենալու բան չունես։ 90-անան քեզ այntz վախնա։ Որեթե դու ունես մի բան, որ ինքը չի հասկանում, դու ունես մի բան, որ քանդում է իրա գործերը։ Քանի որ խոսացին գлезուներով, շարնակեն գлезուների աղօթքի մասին։ Ոස්մա Սուրբոքին տալիս էր այնպես ինչպես ինքները ուզում նրանց խոսել էր տալիս։ Դու խոսում ես այնպես ինչպես ինքն է ուզում։ Ամեն։ Դու էստեղ էս թե էստեղ չես։ Հենց մկրտվում է Սուրբ Փոքով ու հանկարծ պարքևը գալիս է լեզուների խոսալով կոմոդ Երբեմն քեզ միտքա գալի, ի՞նչ ես խոսում։ Կարող ավատման ես ասում աստծուն։ Համարյա թե բոլորի մոտ այդ միտքը եկել է, ես հարցրել եմ։ Իմ համար շատ տարօրինակ է մի ուրիշ բան։ Երբ որ այդ միտքը գալիս է, այդքան տարօրինակ չի։ Իմ համար շատ տարօրինակ է, երբ որ դու մկրտվում ես Սուրբ Փոքով ու հանկարծ քոնքեր քո ցանոթը քո մտերիմ ասում ի՞նչ գիտես ի՞նչ ես խոսմե՞թի քո մտքից է Այแมրդ խոսացողը ես եմ ասողը դու ես զգացողը դու ես դրա մեջ որ իմանաս ուրտուց ա միշտ դրա վրա կա հարցակում ի՞նչ ես հասկանում ի՞նչ ես անում դա նորմալ չի իհարկե նորմալ չի մեր աստված նորմալ չի ինքը ինչ որ անումա նորմալից դուրս է անում Գալմիրծովը նորմալ չի որ բացվում փակվում է, ժողովուրդ։ Նորմալ չի որ երկընքից հացա thapiմ։ Նորմալ չի 4 օրվա մռելը, հելնում կանգնում, հելնում հացա ուտում Հիսուսի հետ։ դրան նորմալ չեն, իծնեկույր աշկերը բացվում է։ Ու ոչ մեկ դեղ չի տվել։ Էնն էլ նորմալ չի որ թքումես գետնին ցэхես արկում, քսումես աշկերին, աշկերը, աշկերը տեսնում է։ Աստված նորմալից դուրս է։ Դա նորմալա որ նորմալ չի։ Մենք պետք է սովորենք թե Պետրոսի ջրիվերով քայլերն են նորմալ։ Ինչև էսսը սա գլուխ ընջարդում։ Սա ֆոկուսնիկները ուզում են անեն։ Հələ շատ էլ գլուխը չարդեն ու չեն կարան անեն։ Մեր տիրոջ հետ քայլը ոչ մի բանն է նորմալ չի։ Մենք նորմալից դուրս մարտիկ են։ Ու դա նորմալ է մեր համար։ Որտե՞մ ենք, ընդտեղ ենք նստած։ Երկնաւորների մեջ ենք նստած։ Առաքի կորնթացին 12 գլխի 3-րդ խոսքը կարդամ։ Նրա համար հայտնում եմ ձեզ. ոչ ոք չկա Աստծո հօկով խոսող, որ Հիսուսին նզովյան ասէ։ Չկա մեկը, որ Աստծո հօկով խոսա ու Հիսուսին վատ բան ասի։ Իհարկե կարամ շարունակեմ, ասեմ, ոչ էլ չկա Հիսուսին տեր ասի, եթե ոչ ծուր փոխով։ Գիտես, դա սատանայի սուտն է։ Բայց ինչ ես ասում, դու էլ չես հասկանում։ Ինչ պետքա է դել ասում եմ։ Քեզ ինչ։ Իշպարտադիրա դու հասկանաս։ Հիմա տեսնենք ինչ են ասում։ Հռոմեացի 8-րդ գլխում ասումა ասում, ինչ են ասում։ 26 խոսքը։ Այնպես էլ հոգին օկնում է մեր տկարություններում, որովհետև թե ինչ բանի համար պիտի աղոտքանենք, ինչպես արժան են մենք չգիդենք։ Բայց ինքը հոգին ամբարբար հառաչանկերով բարے խոսել լինում։ Մենք չգիտենք, ինչի համար պետի աղոթենք եւ ինչպես, բայց հոգին առանց բարրերի հառաչանկերով բարے խոսալ լինում սուրբերի համար, իմո քո համար։ Աստվածաշունչը չի ցտում։ Առանց բարերի, ոչ թե անգլերեն, ոչ թե ֆրանսերեն, ոչ թե չինացիների լեզվով առանց բարերի հարաչանքով այնտեղ բարեր չկա հարաչանքները երբ որ մյա ձեր գրեց պատի վրա դանիելի գրքում ոչ մեկ չէր կարում կարդալ հայերեն եկան չկարդացին ֆրանսիացիներն էլ եկան չկարդացին բոլոր թարգմանիչներն էլ որ 7-8 լեզու գիտեին ամեն մեկը եկան ոչ մեկ չկարացավ կարդալ մենակ մեկը կարացավ կարդալ Տիրոջ հոգով լծված Դանիելը, որ Տիրոջ հոգին ասեց ինչա գրված պատի վրա։ Այսօր ոչ մեկ չի հասկանում լեզուների աղօթքը բացի Տիրոջ հոգուց։ Ասում է՝ բարեխոսալ լինում, որովհետև մենք ինչի համար պետք է աղօթենք եւ ինչպես չգիտենք։ Մենք չգիտենք, այստեղից դուրս գանք ինչ պետք է պատահի, վաղը ինչ պտիլնի, բայց եթե մենք հավատարիմ լինենք լեզուների աղօթքին, ինչ որ պետքա, այն կկատարվի, ինչ որ պետք է, այն էլ չի կատարվի։ Ամեն Արաչիկոր ընդացի 14-ի 14-ում ասում է Վասսզի Եթե աղոտ կանեն կոտար լեզով իմ հոգին է աղոտ կանում բայց մտքս անպտուղ է որ եթե թե ինչ բանի համար հոգով աղոտ կանեմ մտքով սաղմոս ասեմ հոգով սաղմոս ասեմ մտքով էլ գոհանում եմ իմ ոստված որ ծեր ամենից ավելի շատ եմ խոսում լեզուներով հոգով ողով սարաքյալ ասում է Սառիցը չատեմ լեզուներով աղոտքանում։ Բայց երբ որ լեզուներով աղոտք եմ անում, մդքսն ամպտուղա մնում։ Դրա համար աղոտք եմ անում լեզվով, աղոտք եմ անում մդքով։ Երկու աղոտքա barthանամ։ Մի եր ժամանակ երկու աղոտքա բարձրանում, եւ հոգով, եւ մդքով։ Կո մդքը չի կարում կարտա սատանան։ Շատ քրիստոնյաներ ասում են սատանան միտքը դարթում է, չի կարթում։ Ինքը կարա քեզ միտք տա, հասկանա դու ընդունեցիր թե չէ։ Բայց ինքը քո միտքը չի կարում կարթա։ Որովհետև Դանիելի գրքում մեզ տեսնում ենք Նաբուկոդոնոսը թագավորը երա տեսավ ու չմեկնեց։ չմ Ասած դե իմանասեք, ինչ երազ եմ տեսել ու մեկնեք։ Ու ոչ մեկ չկարածավ բացի Աստծո հոգով լծված Դանիելը։ Դրա համար երբոր դու մտքով աղոթում ես, 사տանան չգիտի դու ի՞նչ ես աղոթում։ Երբոր դու լեզուներով աղոթում ես, նույնպես չգիտի ի՞նչ ես աղոթում։ Դրա համար շատ աղոթի լեզուներով ու մտքով։ Ուրեմն 39-ը խոսքը 14 գլխի։ Ուրեմն իեղբայր Ջան քարեկ, որ Մարկարյանակ եւ լեզուներով աղոթելը մի արքելեք։ Աստվածաշունչն ասում է՝ մի արքելեք լեզուներով աղոթելը։ Անկախ դեռ ինք հասկանում ես, չես հասկանում լուրջ խնդրեմ է ստեղծում քո գլխին։ Մի աղօթեք, մի արքելեք լեզուներով աղօթելը։ Իս եթե լեզուներով մկրտված ես, աղօթի, աղօթի թող բացվի ու շատանա ու զորանա այդ ամենը քո ներսում։ Էստեղ ես, ես հասկանում ես ինչի մասին եմ խոսում։ Եթե հասկանում ես, մի հատ ուժեղացաս ամեն։ Ամեն։ Գորս քարակելոցի 10:44-ը ստեղ մի պատմությունա երբ որ մի ռայնի մարտկար ոֆիցեր անունը կորնելոս բայց շատ աստվածավախ դունը նս, նստ, նստած աղոտքերանում եւ հังար զրեշտակը երևած ասաց մի հատ կաշվեգոր սիմոն կա ուղարկի իրա մոտ այնտեղ պետրոսանովը մեկը կա ասա թող գա ու ձես կպատմի են ամենի մասին, ինչի մասին պետքա պատմել։ Հրեշտակը եկել է հալոապետի մոտ ու ասма. «Մեր տեն հավատացյալ Հիսուսին հետեւող Պետրոս կա, գնա կանչի։ Ու ինքը որ գա, քո հետ կխոսա ու դու կիմանաս։» Էս էլ цаրաներին ուղարկումը։ Երբ որ ու цаրաները գնում են երախոք չկար որ զանգեր կանչեր։ Գնում են որ գտնեն այդ մարդուն, բերեն։ Աստված մի քանի անգամ տեսիլքա ցույց տալի, ու խոսումա որ կգնաս այդ մարգանց ես եմ ուղարկել վերջը վերջով ինքը հայտնվում այդ կորնելոսի տանը եկեք կարդանք գործ քարակելոս 10:44 եւ պետրոսը դեռ այս բաները խոսելիս սուր փոքի նիչավ այն խոսքը լսողների բոլորի վրա եւ զարմացան պետրոսը պետրոսի հետ եկող հավատացանները որ թրպատությունից էին այսինքն հյրաներից էին որ հետանոցների մեջ էլ սուր փոքին արկևները thapiում էր որովհետև լսում էին որ նրանք լեզուներով խոսում էին եւ աստուն փարաբանում էին այն ժամանակ Պետրոսը պատասխանեց մի թե մեկը կարող է ջրով արկելել որ սրանք մկրտվին որ սուր փոքին ընդունեցին ինչպես եւ մենք Պետրոսը խոսում էր Հիսուս Քրիստոսի մասին խոսում էր խաչելության մասին խոսում էր հավիտենության մասին Խոսում են Մեղքերի մեղ թողության մասին։ Մեկ էլ հանգարց Սուրբ ոգով մկրտվեցին։ Եթե ձեր մեջ կա մարտ, որ Սուրբ ոգով չի մկրտվե, մտածեք դրա մասին։ Որ մկրտվեք։ Օսմանցում փարաբանում էին, գովաբանում էին լեզուներով։ Նրանք չեն հասկանում, բայց գիտեն, որ ինչ են ասում։ Փարաբանում էին ու գովաբանում էին աստվածաշունչ ասումա։ Սա Եզակի դեպք չի, ժողովուրդ։ Սա Եզակի դեպք չի։ Նույն բանը կրկնվեց Եփեսոսում։ Որ չասեք, դեդ մեկի հետ ստացվեց։ Եթե կարթագետ գլուխը կտեսնեք, սաղ իրա բարեկամներին վերելեր այդ մարդը։ Գործ քարակելոց 19:2 Երբ որ լսեցին Եփեսոսում մարդիկ ընդունել են Հիսուսին, միանգամից հարց տվեցին։ Արդյոք Սուրբ ոգին ընդունեցիք, երբ որ հավատացիք, նրանք ասեցին. մենք չենք էլ լսել Սուրբ ոգիք կա։ Եւ երբ որ լսեցին Տեր Հիսուսի անունով մկրտվեցին եւ Պետրոսը ձեռ դրավ նրանց վրա Սուրբ ոգին եկավ նրանց վրա եւ նրանք լեզուներով էին խոսում եւ Մարկարեանում Վաո Մարտիկ առաջի անգամ լսեցին Սուրբ ոգու մասին ու միանգամից մկրտվեցին ու սկսեցին Մարկարեանալ ու լեզուներով խոսել Մեզ այնտով ճի՞ ուզում Մարկարեանա ինչes ուզում եմ իմանաս վաղը ինչա լինելու միսոր ինչա լինելու այսօր երկիրը մարկարեների կարիքի շատ ունի ամեն այսօր երկիրը քո կարիքը շատ ունի ամեն դա ինչ որ հերո մի բան չի մարկարյանալը մկրտվի սուրբ հոգով ու կունենաս նույնը կատարվեց սամարիայում 8:14-ը Հետոր Երուսաղեմ լինողները, առաքյալները լսեցին, թե Սամարիայում Աստծո խոսքը ընդունեցին, Պետրոսին եւ Հովանեսին ուղարկեցին նրանց մոտ, որոնք իջան եւ աղոթք արին նրանց վրա, որ Սուրբ Հոգին առնեն։ Այն ժամանակ ձերքերը դրին նրանց վրա եւ նրանք ընդունում էին Սուրբ Հոգին։ Գիտես, հենց Հիսուսին ընդունեցին, միանգամից մարտ ուղարկեցին ասին, գնացեք աղոթեք քո Սուրբ Հոգով մկրտվեն։ Ես ինչքան կարևոր է Սուրբ Հոգու մկրտությունը, ժողովուրդ։ Սա մateri arankov պետք չի նայել։ Որտեղ Հիսուս ասեց, «Եթե որ ճշմարտության հոգին գա, ձեզ ճշմարտության ճանապարի վրա կդնի»։ Նայա ուսուցիչ է, ժողովուրդ։ Եթե որ մենք տկարենք, ինքննա զորաստնողը, ինքննա խոսողը, ինքննա առաջնորդողը, եթե մենք ուզում ենք Աստծո հետ գործ ունենանք, կապ ունենանք, Մենք պետք է Հիսուս Քրիստոսի հոգու հետ գործ ունենանք։ Գրված է՝ հայրը նստած է գահին։ Նույնպես գրված է, նրա որդին Հիսուս Քրիստոսը նրա աչքողը նստած բարեխոսալ լինում իմ ու քո համար։ Այսօր երկրի վրա Սուրբ Հոգին է։ Քար հայր աստվածը, որ մեզ թվում էր հերոյա։ Քար որդին, որ եկավ, մեր կողքը եղավ, որ մեզ մեր մեղքերը վերցնի իր վրա։ Քա Սուրբ Հոգին, որ մեր մեջ եղավ բնակվում ա մեզանում մենք, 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 ասումա, ենք, հերում, աստոն, մեջա, եւ մենք մեկ ենք աստծո խոսքը ասում ա ինքի ենք հերո մัง갈ի աստծուն մեզ մեջ ա եւ իր հոգով կընդառնում այս խոսքը որտեւ գիրը սփանում ա հոգին կընդառնացնում եկեք կընդանի լինենք հոգով եկեք կընդանի լինենք հոգով դոչ խոսքերը մեր կյանքի մեջ լինի կենթանացած իրական մեն քրիստոնյա չենք խաղում սա մեր ապրելակերպն է սա մեր կյանքն է եթե մարդուց վերցնես կյանքը մարդը կմահանա հա դրա համար էլ այսօր ամենաշատ մահացողները քրիստոնյաներն են որոնք մορթվում են վառվում են սպանվում են բանտերում եւ ամեն տեղեր Քրիստոսին հավատալու համար ոչ մի բանը չի փոխվի մի ժամանակ Ներոններ վառում այսօր այդ Ներոնը նորից նույնն է չի փոխվի Ներոնը նորից վառումա ու սպանումա աթումա քրիստոնյաներին որովհետեւ կամ մեկը մեր մեջ որ կենթանի է որին ինքը աթումա էստեղ է քես էստեղ չէք մայմակասես ես եเลմ ուզում սուրբ հոգի Եթե հարկ է ցունես, եթե ունես ու չէիր աղօթում վաղուց ապաշխարելու ժամանակը եկելա։ Անկան ուժը դեղ կա Աստվածաշնչի մեջ ասված, որ ես ուզում եմ ասեմ ու վերջի տեղը կգાર્થամ։ Խնդրենք Սոֆան ողնավագի։ Հիսուս Քրիստոսի խոսքերն եմ ուզում ասեմ։ Եթե մեկը Հայոյի հոգը կներվի Եթե մեկը հայոյի ինձ, այսինքն հիսուս քրիստոսին կներվի Եթե մեկը հայոյի սուրբոգուն չի ներվի Շատ վտանգավոր է սուրբոգուն մանասելը Ես նորից եմ կրկնում, այսքան փոքր ուղեղով, եթե ճիշտ հասկանում, սուրբ հոգու դեմ չխոսես։ Նաման ավանդ այն մարդիկ, ովքեր վերստին ծնուն չունեն, ովքեր չեն ճանաչում Աստցուն, ովքեր չեն հանդիպե Աստցուն, իրանց թվում է աստուն, թե իրանք հավատում են Աստցուն։ Մանավանդ դուք զգուշացեք։ Ձեր بەرանին կողպեք դրեք։ Վտանգավոր է սուրբ հոգու մասին խոսելը վատը դավա տանգավորա շատ լավ եկեք տեսնենք հիսուս քրիստոսը ինչ էր ասում սուրբ ոգու համար սա կարևոր է ինձ համար եթե չունես սուրբ ոգի սա քո համարա գոգասի 11:11 եթե զեզանից որ հորից են եւ զեզանից որ հորից են իր որդին հաց ուզի մի թե քար կտան նրան կամ թե ձուկ միթե զու ձկան տեղը օծ կտա նրան եւ կամ զու ուզողին միթե կարիճ կտա նրան արդ եթե դուք չարեք բայց բարի парկեր տալ ձեր ворկանցը որ այլ որքան ավելի երկնավոր հայրը սուր փոքին կտա նրանց որ ուզում են նրանց եթե մենք չարենք աստվածաշունչ ասումա որ մենք չարենք գիդեն բարի պարկելն ्तार մեր երեխքին եթե ձուկ են ուզում մենք օծ չենք տալիս եթե ձու են ուզում մենք կարիճ չենք տալիս ոչ էլ քար որքան առավել եւս հայրը որ մես սիրումա մես սուր փոքի կտա եթե մենք խնտրենք եթե չենք առնում ուրեմն չենք խնտրում եթե չենք առնում Ուրեմ, մեր հետ ինչ որ մի բան են չի, պիտի ապաշխարենք։ Որ սրտանց չենք խնդրում, հավատքով չենք խնդրում, թե չի ասում, խնդրողին տալիս է։ Դու պետք է հասկանաս, որ քեզ պետք է Սուրբ հոգին։ Դու պետք է հասկանաս, որ ինքնն է ճանապարը քեզ ցույց տալու, որ եթե ասես՝ ես գնում եմ, բայց այն ճանապարը, որ ես գնում եմ, դու գիտեք, գգակ, որ եթե դες մենակ չեմ թողել Սուրբ հոգին ձեզ կոգնի հաստեն ինքը գիտի այդ հաստեով ինքը կարա ծեստանի գիտե այսօր շատ հաստեներ կան բայց ո՞վ ուզած հաստեն որտեղ որ մնակվում է Հիսուսը սուրբոքին գիտի դու ո՞ր ուզում ես զանգես ասենք ինձ իմ համարն ես չէ հավաքում որ զանգես ինձ այդպես է թե այդպես չի Հիմա Իրան զանգելու համար Իրա համարը պետք է հավաքես։ Շատ համարներ կա։ Բայց մի հատն է կոնը։ Ատենց էլ մի հատն է Իրանը։ Իրա համարն է պետք հավաքել, ժողովուրդ։ 100-ը ասել հավատում ենք էլի։ Հա, մի հատ համար կա այսքան համարների մեջ, որ ես, բայց չգիտեմ այդ համարը։ Բայց գիտեմ որ կա։ Բայց իրա այդ հանդիպում չեմ ունեցել։ Իրան անձամբ չեմ ճանաչում